Բարև ձեզ, կրկին մենք միասին ենք, ձեզ հետ է Կրթության ազգային ինստիտուտի գլխավոր մասնագետ Գայանե Մկրտչյանը։ Այսօր մենք կխոսենք բաղադրյալ հատուկ կանոնների մասին։ Նախորդ դասին մենք ծանոթացանք գոյականի տեսակներին, առանձնապես հատուկ եւ հասարակ գոյականներին։ Պարզեցինք, որոնք են հասարակ կանոններ, որոնք հատուկ, որ դեպքում են որոշակի բառեր համարվում հատուկ կանոններ եւ գրվում մեծատառով։ Մեր ուսումնասիրության առարկան այն հատուկ կանոններն էին, որոնք միաբաղադրիչ են։ Այսօր մենք խոսելու ենք բաղադրյալ հատուկ կանոնների մասին։ Ինչ է նշանակում բաղադրյալ հատուկ կանոն։ Դա նշանակում է, որ հատուկ կանոնը բաղկացած է երկու մասից։ Այստեղ բաղադրյալ հատուկ կանոնն է Հովհաննես Թումանյանը։ Առաջին բաղադրիչն է Հովհաննես, երկրորդ բաղադրիչը Թումանյան։ Ուրեմն միասին կլինեն բաղադրյալ հատուկ անուն։ Ուրեմն մի քանի բառից կազմված հատուկ անունները կոչվում են բաղադրյալ հատուկ անուններ։ Բաղադրյալ հատուկ անունների դեպքում լինում է, երբ բոլոր բաղադրիչներն են գրվում մեծատառով կամ բաղադրիչներից մեկը կամ երկուսն են գրվում մեծատառով։ Մենք արդեն ասացինք, որ քերականությունը սիրում է ամեն ինչ համակարգված տեսնել, ուստի այսպես համակարգված էլ նրանց ուրեմն մեծատառով կամ փոքրատառով գրության դեպքերն են։ Որ դեպքում են բաղադրյալ հատուկ անունների բոլոր բաղադրիչները գրվում մեծատառով։ Պետությունների պաշտոնական անուններում, ինչպես Հայաստանի Հանրապետություն, Ռուսաստանի Դաշնություն, Նիդերլանդների Թագավորություն։ Սրանք պետությունների պաշտոնական անվանումներն են, այսօր բոլոր այս պետությունները կան, ուստի նրանց հատուկ բոլոր բաղադրիչները կգրվեն մեծատառով։ Բաղադրյալ աշխարհագրական անուններում դրանք կարող են լինել վարչատարածքային տարածքներ, կարող են լինել մարզեր, քաղաքների անվանումներ, լեռնաշղթաներ, ինչպես Միջին Ասիա, Դոնի Ռոստով, Նոր Նորք, հայկական պար։ Բաղադրյալ անձնանուններում, ծածկանուններում, մականուններում, ինչպես Հովհաննես Թումանյան, Հանս Քրիստիան Անդերսեն, Նարդոս Սայաթնովա։ Դիտարկենք այս բաղադրյալ հատուկ կանոնները նախադասություններում։ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը Երևանն է։ Հայաստանի Հանրապետությունը պետության պաշտոնական անվանումն է, ուստի երկու բաղադրիչներն էլ գրվում են մեծատառով։ Մեր հայրենակիցներից շատերն ապրում են Ռուսաստանի Դաշնությունում։ Ռուսաստանի Դաշնությունը պետության պաշտոնական անվանումն է, ուստի երկու բաղադրիչներն էլ գրվում են մեծատառով։ Եվրոպայի եւ Ասիայի սահմանին է գտնվում Դոնի Ռոստով քաղաքը։ Դոնի Ռոստովը քաղաքի ամբողջական անվանումն է, նրա երկու բաղադրիչներն էլ առանձին հատուկ անուններ են եւ միասին երկուսն էլ գրվում են մեծատառով որպես քաղաքի անվանում։ Հայկական պար լեռնաշղթան գտնվում է Բյուրակն եւ Մասիս լեռնազանգվածների միջև։ Եվ հայկական բառը, եւ պար բառը առանձին հասարակ անուններ են։ Սակայն երբ երկուսը միասին են հանդես գալիս եւ գրվում են մեծատառով, մենք այլևս չենք կարող շփոթել հասարակ անվան հետ։ Մենք նկատի ունենք երկուսը միասին որպես լեռնաշղթայի անվանում։ Հովհաննես Թումանյանն ունեցել է 10 երեխա։ Անուն-ազգանունները գրվում են միասին, երկուսն էլ մեծատառով, որովհետև առանձին երկուսն էլ հատուկ անուն են։ Աղքատ կոշկակարի եւ լվացարարուհու ընտանիքում է ծնվել Հանս Քրիստիան Անդերսենը։ Անուն-ազգանունն է ամբողջական եւ գրվում է մեծատառով։ Նարդոսն իր գրական կեղծանունը վերցրել է ծաղկի անունից։ Միքայել Հովհաննիսյանի գրական կեղծանունն է Նարդոս եւ որպես գրական կեղծանուն մենք արդեն գիտենք, որ երկու բաղադրիչներն գրվում են մեծատառով։ Այստեղ մենք խոսենք մի շեղման մասին, մի առանձին դեպքի մասին, երբ բաղադրյալ հատուկ կանոնների մեջ հատուկ կանոնը իր կազմում երբ ունենում է դա, դ, ֆոն, վան, սենտ, ալ, էլ, էդ, իբն բառ մասնիկները, ապա դրանք սովորաբար հայտնվում են բառամիջում եւ գրվում են փոքրատառով։ Բայց երբ այս մասնիկները բառասկզբում են, այդ դեպքում գրվում են մեծատառով։ Դիտարկենք այս դեպքերը։
Լյուդվիգ վան Բեթհովենը եղել է Ռոմեն Ռոլանի Ժան Քրիստոֆ վեպի գլխավոր հերոսի նախատիպը։ Լյուդվիգ վան Բեթհովեն, վան բառմասնիկը գտնվում է մեջտեղում եւ գրվում է փոքրատառով։ Ժաննա դ'Արկը Ֆրանսիայի ազգային հերոսուհին է։ Դ բառմասնիկը գտնվում է մեջտեղում եւ գրվում է փոքրատառով։ Իսկ եթե մենք գրեինք դ'Արկը Ֆրանսիայի ազգային հերոսուհին է, այդ դեպքում D-ն կհայտնվեր բառասկզբում եւ կգրվեր մեծատառով։ Ֆրանսիացի գրող Գի դ'Մոպասանը գրել է հրաշալի նովելներ, դարձյալ D-ն մեջտեղում է եւ գրվում է փոքրատառով։ Ռիո դե Ժանեյրոն Բրազիլիայի երկրորդ մեծ քաղաքն է։ D բառմասնիկը մեջտեղում է եւ գրվում է փոքրատառով։ Վինսենտ վան Գոգ։ Եթե մենք Վինսենտ անունը չգրենք, այլ գրենք միայն Վան Գոգ, ինչպես հաճախ հանդիպում է, այդ դեպքում այս բաղադրիչը բառմասնիկը կդառնա մեծատառ։ Իր մահվանից 100 տարի անց միայն Վան Գոգի նկարները համաշխարհային ճանաչման արժանացան։ Հերբերտ ֆոն Կարայան։ Եթե Հերբերտ անունը չգրենք, այլ գրենք միայն ֆոն Կարայան, այդ դեպքում ֆոնը կգրվի մեծատառով։ Ավստրիացի նշանավոր նվագավարներից է ֆոն Կարայանը։ Աբու Ալի Իբն Սինա։ Եթե մենք Աբու Ալի չգրենք, այլ գրենք միայն Իբն Սինա, որը միջնադարի նշանավոր բժիշկ եւ փիլիսոփա է եղել, ապա Իբնը կգրվի մեծատառով։ Պարզապես պիտի հիշենք այս բառմասնիկները, որոնք երբ անունների մեջ են հայտնվում, ապա գրվում են փոքրատառով։ Իսկ երբ նրանցով է սկսվում բառը, ատուկանունը, ապա գրվում են մեծատառով։ Շարունակենք դիտարկել այն դեպքերը, երբ բաղադրյալ հատուկանունների բոլոր բաղադրիչներն են գրվում մեծատառով։ Համաստեղությունների անուններում այդ համաստեղություններից են մեծ արջ, Բերենիկեի վարսեր, փոքր արջ։ Եթե սրանց կողքին գրենք համաստեղություն բառը, բնականաբար համաստեղությունը կգրենք փոքրատառով, բայց համաստեղության անվանումը, ամբողջական անվանումը, քանի բաղադրիչից էլ բաղկացած լինի, բոլոր բաղադրիչները միասին կգրվեն մեծատառով։ Հոգևոր պատմամշակութային հատուկ անուններում ուր առկա է Սուրբ բառը, Մողնու Սուրբ Գևորգ, Անգաղա Սուրբ Նշան, Երևանի Սուրբ Սարգիս, սրանք բոլորը եկեղեցիների անվանումներ են, ուստի նրանց կազմում Սուրբ բառը գրվում է մեծատառով։ Դիտարկենք նախադասություններում։ Մեծ արջն իր 7 աստղերով ստեղծում է շերեփի նմանվող պատկեր։ Մեծ արջ համաստեղության անվանումը առանձին եւ մեծը եւ արջը հասարակ անուններ են, եւ նախադասության մեջ մենք հանգիստ կարող ենք կիրառել, ասենք մեծ արջը իր փոքր ձագերի հետ։ Այդ դեպքում մեծն էլ արջն էլ կգրվեն փոքրատառով, որովհետեւ հատկանիշ է մեծը, արջն էլ կենթանու անվանում է, բայց այս երկուսը միասին փոխաբերական կիրառության մեջ համաստեղության անվանում է, ուստի տարբերելու համար կենթանուն իր հատկանիշից երկու բաղադրիչներն էլ միասին գրվում են մեծատառով եւ այդ դեպքում մենք հասկանում ենք, որ գործ ունենք համաստեղության հետ։ Նույնը Բերենիկեի վարսեր համաստեղությունը կրում է Եգիպտոսի Բերենիկե թագուհու անունը։ Բերենիկեն հատուկ անուն է, վարսեր նշանակում է մազեր։ Եթե մենք գրենք փոքրատառ, նկատի կունենանք պարզապես մազ հասարակ անունը, բայց երբ մենք Բերենիկեի վարսեր երկու բաղադրիչը միասին գրում ենք մեծատառով, ապա մենք նկատի ունենք, որ գործ ունենք համաստեղության հետ։ Պատմամշակութային անվանումներում Հրազդան գետի ձախափին է գտնվում Սուրբ Սարգիս եկեղեցին։ Սուրբ Սարգիսը եկեղեցու անվանում է, իսկ մենք արդեն ասացինք, որ պատմամշակութային անվանումներում Սուրբ բառը ևս գրվում է մեծատառով եւ բնական է, որ Սուրբ Սարգիսը կգրվի մեծատառով։ Սուրբ Զորավար, քրիստոնեության հավատի համար նահատակված Գևորգի մասունքները պահվում են Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցում։ Եկեղեցու ամբողջական անվանումն է Մուղնու Սուրբ Գևորգ, ուստի բոլոր բաղադրիչներն էլ գրվում են մեծատառով։ Այժմ դիտարկենք այն դեպքերը, երբ միայն առաջին բաղադրիչն է գրվում մեծատառով։ Որ դեպքերն են դրանք, երբ պետությունների պատմական անվանումների հետ գործ ունենք, այսինքն այս պետությունները այսօր չկան։ Կարսի թագավորություն, բյուզանդական թագավորություն, Կիլիկիայի հայկական պետություն, Հայաստանի առաջին հանրապետություն։
Այս դեպքերում մեծատառով է գրվում միայն առաջին բաղադրիչը։ Ծով, լիճ, սար, լեռ, օվկիանոս, բարձրավանդակ, թերակղզի, հրվանդան, նեղուց եւ այլ աշխարհագրական բառեր պարունակող անուններում մեծատառով է գրվում միայն առաջին բաղադրիչը։ Բայկալ լիճ, Սևանի թերակղզի, Դարդանելի նեղուց, Մասիս սար։ Դիտարկենք նախադասություններում։ Կիլիկիայի հայկական թագավորության ամենամեծ նավահանգիստը Այասն էր։ Կիլիկիայի հայկական թագավորությունը այսօր գոյություն չունի։ Ցավոք սրտի։ Եվ Կիլիկիայի բառը միայն առաջին բաղադրիչն է գրվում մեծատառով, որպես պատմական անվանում։ Կոստանդնուպոլիսը բյուզանդական կայսրության մայրաքաղաքն էր։ Բյուզանդական կայսրությունը պատմական անվանում է եւ մեծատառով է գրվել միայն առաջին բաղադրիչը։ Աշխարհագրական բառեր պարունակող անվանումները նախադասություններում։ Դարդանելի նեղուցն իր անվանումը ստացել է Դարդանիա քաղաքի անվանումից։ Նեղուց, լիճ, ծով, օվկիանոս բառեր աշխարհագրական բառեր ունեցող բաղադրյալ հատուկ անուններում մենք գիտենք, որ մեծատառով է գրվում միայն առաջին բաղադրիչը։ Հնդկական եւ Ատլանտյան օվկիանոսները միախառնվում են ասեղի հրվանդանում։ Օվկիանոս, գետ, լիճ բառեր աշխարհագրական բառեր ունեցող բաղադրյալ հատուկ անուններում մեծատառով են գրվում միայն առաջին բաղադրիչները, ինչպես ասեղի հրվանդանում տարբերակում։ Պետական կառավարման մարմիններից ազգային ժողով, լորդերի պալատ։ Ազգային ժողովն ունի մի շարք մշտական հանձնաժողովներ։ Պետական կառավարման մարմինն է ազգային ժողով եւ մեծատառով են գրել ազգային առաջին բաղադրիչը։ Միացյալ Թագավորության խորհրդարանի վերին պալատը կոչվում է լորդերի պալատ։ Պետական կառավարման այս մարմնի միայն առաջին բաղադրիչն է գրվել մեծատառով։ Միջազգային կառույցներ, շախմատի համաշխարհային ֆեդերացիա, միավորված ազգերի կազմակերպություն։ 2001 թվականին միավորված ազգերի կազմակերպությունն արժանացավ Նոբելյան մրցանակի։ Միջազգային կառույցի անվանումն է միավորված ազգերի կազմակերպություն, ուստի մեծատառով է գրվում միայն միավորված բառը, որն առաջին բաղադրիչն է։ 1924 թվականին Փարիզում հիմնադրվեց շախմատի համաշխարհային ֆեդերացիան։ Միջազգային կառույցի անվանումն է շախմատի համաշխարհային ֆեդերացիա եւ մեծատառով է գրվել միայն առաջին բաղադրիչը։ Բաղադրյալ հատուկ անունների միայն առաջին բաղադրիչն է մեծատառով գրվում մրցանակների, պատվավոր կոչումների, մեդալների անվանումներում։ Մովսես Խորենացի մեդալ։ Չակերտի մեջ է գրվել Մովսես Խորենացին, որը անունազգանուն է, եւ Չակերտի մեջ գրվածը դիտարկում ենք որպես առաջին բաղադրիչ եւ մեդալը երկրորդ բաղադրիչ, ուստի փոքրատառով է գրվել մեդալը, որովհետեւ այն հասարակ անուն է։ 1993 թվականից գործածության մեջ է Մովսես Խորենացի մեդալը։ Պատվո շքանշան։ Շքանշանի անվանումն է պատվո։ Շքանշանը հասարակ անուն է, ուստի մեծատառով է գրվել միայն առաջին բաղադրիչը։ ՀՀ մայրօրենքի համաձայն պատվո շքանշանը բաղկացած է 3 տարրից՝ ժապավենից, շքանշանից եւ կրծքին ամրացվող շքանշանի շերտաձողիկից։ Ժապավենը, շքանշանը եւ ներսում շերտաձողիկը։ Վերնագրերը, որոնք գրվում են Չակերտի մեջ, մեծատառով է գրվում առաջին բաղադրիչը։ Եղիշե Չարենցի տաղարան շարքը նվիրված է Արփենիկ Աստվածատրյանին։ Պետական եւ մասնավոր կառույցների անվանումներում։ Հայրիկս աշխատում է Կրթության ազգային ինստիտուտում։ Կրթության ազգային ինստիտուտը պետական կառույցի անվանում է եւ մեծատառով է գրվել առաջին բաղադրիչը։ Կուսակցությունների անվանումներում։ Մեր հյուրերը հնչակյան կուսակցության անդամներ էին։ Կուսակցության անվանումն է հնչակյան եւ մեծատառով է գրվել առաջին բաղադրիչը։ Միայն առաջին բաղադրիչն է մեծատառով գրվում նշանավոր իրադարձությունների, տոների անվանումներում։ Այսպես, ես ամեն տարի մեծ սպասումներով եմ դիմավորում նոր տարին։ Տոնի անվանումն է նոր տարի եւ մեծատառով է գրվել առաջին բաղադրիչը։ Սեպտեմբերի 21-ին հայ ժողովուրդը տոնում է անկախության օրը։ Տոնի անվանումն է անկախության օր եւ մեծատառով է գրվել առաջին բաղադրիչը։ Մայիսի 9-ին մենք հպարտությամբ ենք նշում հաղթանակի եւ խաղաղության տոնը։ Տոնի անվանումն է հաղթանակի եւ խաղաղության,
ուստի մեծատառով է գրվել միայն առաջին բաղադրիչը։ Շատ էին, տարբեր էին տեսակները, որ դեպքում մեծատառ, որ դեպքում փոքրատառ, եւ կարիք կա ստուգելու, ամրապնդելու մեր սովորածը, փորձենք վարժությունների միջոցով ամրապնդել մեր սովորածը։ Կատարենք մի վարժություն, ասեմ, որ թեմայի վերջում դրված են բազմապիսի առաջադրանքներ, որոնք կատարելով դուք կարող եք յուրացնել թեման։ Եթե սխալ կատարեք որևէ վարժություն, հոգ չէ, դուք նորից եք սեղմում առաջադրանքի վրա եւ կրկնում այնքան, մինչեւ ամբողջությամբ յուրացնեք առաջադրանքը։ Տարբերակներից մեկը նշիր այն հատուկ անունը, որի միայն առաջին բաղադրիչն է գրվում մեծատառով։ Ասենք մոռացել եմ կանոնը։ Վարժությունների կողքին կա հարցական նշան կամ լամպիկ։ Սեղմելով հուշումի վրա մենք բացվի կանոնը, կրկին մեկ անգամ եւս կամրապնդենք, կվերհիշենք մեր սովորածը եւ դա կօգնի կատարել առաջադրանքը։ Վերևում մենք տեսնում ենք 10 առաջադրանք է մեզ սպասվում, կարդալով պահանջը ընտրություն ենք կատարում տարբերակների միջև, որ տարբերակում են բոլոր բաղադրիչները գրվում մեծատառով։ Մենք արդեն հուշումում կարդացել էինք, որ նոր, հին, մեծ, փոքր, հեռավոր, մերձավոր այս բառերն ունեցող հատուկ անուններում բոլոր բաղադրիչները գրվում են մեծատառով եւ ընտրում ենք այս տարբերակը։ Այո, ճիշտ ենք կատարել։ Երբ վառվում է կանաչ լույսը կամ ներկվում է տարբերակը կանաչով, դա հուշում է եւ ժպիտն էլ մեզ հուշում է, որ մենք ճիշտ ենք կատարել առաջադրանքը։ Որ տարբերակում է մեծատառով գրվում միայն առաջին բաղադրիչը, մենք հիշում ենք, որ պետությունների պատմական անվանումներում մեծատառով է գրվում միայն առաջին բաղադրիչը եւ ընտրում ենք այդ տարբերակը։ Ճիշտ ենք կատարել, անցնում ենք առաջ, որ տարբերակով է մեծատառով գրվում միայն առաջին բաղադրիչը, համաստեղության անվանումն է մեծ արջ, համաստեղությունն ինքը հասարականուն է եւ մենք ընտրում ենք այդ տարբերակը։ Ճիշտ ենք կատարել։ Հաջորդը, որ տարբերակում է մեծատառով գրվում միայն առաջին բաղադրիչը, մենք հիշում ենք, որ թերակղզի, ծով, լեռ, գետ աշխարհագրական անվանումն ունեցող բառերում մեծատառով է գրվում միայն առաջին բաղադրիչը։ Բացառում ենք Հովհաննես Թումանյանը, որտեղ անունազգանունները գրվում են մեծատառով եւ ընտրում ենք այս տարբերակը։ Ճիշտ ենք կատարել։ Որ տարբերակում են բոլոր բաղադրիչները գրվում մեծատառով, մենք հիշում ենք, որ եթե հատուկ անուններն իրենց կազմում ունեն դա, գ, սենտ, ալ, էլ, իբն բառմասնիկները, այդ դեպքում դրանք գրվում են փոքրատառով, իսկ գրական կեղծանունները գրվում են մեծատառով, ուստի ընտրում ենք այս տարբերակը։ Ճիշտ ենք կատարել։ Որ տարբերակում են բոլոր բաղադրիչները գրվում մեծատառով, մենք ընտրում ենք հոգևոր պատմամշակութային անվանումը, բացառում ենք խաղաղ օվկիանոսը, որովհետև ծով, լեռ, գետ, օվկիանոս բառերն ունեցող աշխարհագրական անուններում մեծատառով է գրվում միայն առաջին բաղադրիչը, ուստի ընտրում ենք այս տարբերակը։ Ճիշտ է կատարված, անցնում ենք առաջ։ Որ տարբերակում են բոլոր բաղադրիչները գրվում մեծատառով, բացառում ենք Հայաստանի առաջին հանրապետությունը, որովհետև այն պատմական անվանում է եւ ընտրում ենք քաղաքի անվանումը։ Ճիշտ է։ Անցնում ենք առաջ, որ տարբերակում է մեծատառով գրվում միայն առաջին բաղադրիչը, այստեղ օվկիանոս բառը եւս մեզ հանդիպեց, ուրեմն միանգամից ընտրում ենք այս տարբերակը եւ մեզ գալիս է կեցես հաղթեցիր տարբերակը, շնորհակալ ենք եւ վստահությամբ դեռ ոչ տեսնում ենք, մենք դեռ 8-րդ առաջադրանքն ենք կատարել, ժպիտը դեռ լիարժեք չէ եւ շարունակում ենք առաջադրանքը, որ տարբերակում են բոլոր բաղադրիչները գրվում մեծատառով, Հայաստանի Հանրապետությունը պետության պաշտոնական անվանումն է, ընտրում ենք այս տարբերակը, այո, ճիշտ ենք կատարել եւ անցնում ենք վերջին առաջադրանքին, որ տարբերակում է մեծատառով գրվում միայն առաջին բաղադրիչը, համաստեղություն բառը մեզ հուշում է, որ ինքը հասարականուն է, իսկ համաստեղության անվանումն է Բերենիկեի վարսեր, ընտրում ենք այս տարբերակը
Եվ ժպտում է մեզ դեմքը, այո, մենք առաջադրանքը ճիշտ ենք կատարել։ Կարող ենք կատարել եւս մեկ այլ վարժություն ամրապնդելու համար մեր սովորածը, հետաքրքիր առաջադրանք է մեզ սպասվում։ Տրված են ուրեմն բառեր, մենք դրանք պիտի դարձնենք հատուկ անուն։ Հետաքրքիր է, կարող ենք արդյոք ճիշտ գրել հատուկ անունը։ Գրեցինք Գերմանիա, այո, արտաշատյան բառից մենք ստանում ենք արտաշատ հատուկ անունը, աթենական բառից Աթենք հատուկ անունը, հոմերոսյան բառից Հոմերոս հատուկ անունը, նոր հաճնեցի, մենք հիշում ենք, որ նոր հին բաղադրիչ ունեցող բառերում երկու բաղադրիչն էլ պիտի գրվի մեծատառով, Սան Մարինյաննում, Սան Մարինո։ Եվ ստուգենք մեզ, արդյոք ճիշտ ենք կատարել առաջադրանքը։ Մենք մի առաջադրանք սխալ ենք կատարել, կանաչով մեզ միշտ ուրախացնում է այս գույնը ճիշտ կատարելու դեպքում, ինչն ենք սխալ կատարել, սեղմում ենք եւ տեսնում, որ Գերմանիան սխալ ենք գրել, տառ ենք բաց թողել եւ նորից ենք սեղմում, այո, մեզ եկավ հուշումը, կեցես հաղթեցիր։ Այսպես մենք կարող ենք կատարել բազմապիսի առաջադրանքներ, բազմաբնույթ առաջադրանքներ համոզվելու համար մեր սովորածի մեջ։ Այսպես տարբեր վանդակներ, որոնք հուշում են, որ բառերը պետք է տեղադրվեն համապատասխան վանդակում։ Մարտիկ մեր կարծիքով անձնանուն է, կարապը համաստեղություն է, մթին սարերը լեռնաշղթա է, երկվորյակը կենդանակերպ է, նշանը անձնանուն է, խեցգետինը կենդանակերպ է, դաստակերտը բնակավայր է, Սուրբ խաչը եկեղեցի է, Սուրբ բառը մեզ հուշում է, հայկական պարը երկուսն էլ մեծատառով են գրված, ուրեմն լեռնաշղթա է, եթե պարը փոքրատառով լիներ, մենք չէինք կարող լեռնաշղթա բաժնում տեղադրել, մեծ արջ, երկու բաղադրիչն էլ մեծատառով է, մենք արդեն գիտենք, որ համաստեղություն պիտի լինի, Սուրբ նշան, Սուրբ բառը հուշում է, որ եկեղեցի է, որովհետև նշան առանց Սուրբի մենք անձնանունների մեջ էինք տեղավորել, արշալույսը անձնանուն ենք տեղադրում, ավանը բնակավայր ենք տեղադրում և սեղմում ենք կոճակը, տեսնելու ճիշտ ենք կատարել, թե ոչ, այո, առաջադրանքը ճիշտ է կատարված։ Այսպես թեմային ներքևում դրված են առաջադրանքներ, որոնք կատարելով դուք կարող եք համոզվել թեմայի յուրացման մեջ։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։